Ինքը ընդամենը բռնել է մամայի թևից ու ուզեցել է դուրս շպրտի։ Ու մաման պատահական ընկել է։ Արտուրս չկա։ Կյանքում ամեն բան տեղի ունենում հակառակ մամայիս։ Ինչ եմ անելու։ Ինչ։ Խոստովանել եմ ամեն ինչ։ Ինչ։ Ես պիտի շուտ անեի։ Ուշացրել եմ։ Ես չեմ ուզում գալ, որովհետև ես ամուսնանում եմ։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։